Արդեն մի քանի օր է աշխարհի տարբեր անկյուններում խնկարկվում է աշխարհահռչակ շանսոնյե Շարլ Ազնավուրի հիշատակը։ Տարբեր միջոցառումներով մարդիկ իրենց խոնարհումն են հայտնում մեծ արվեստագետին, նրա մեծ ժառանգությանը։ Այսօր Երևանի Սուրբ Աննա եկեղեցում Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի ուսուցչական կազմը Տեր Զենոն Քահանա Բարսեղյանի առաջնորդությամբ մեկտեղվել էին մեկ անգամ ևս աղոթելու և իրենց հարգանքի տուրքը մատուցելու Շարլ Ազնավուրին։ Կրթահամալիրի ուսուցչական երգչախումբը Խմբավար Հարություն Թոփիկյանի ղեկավարությամբ պատարագից հատվածներ, շարականներ ու կոմիտասյան մշակումներ երգեց։ Ապա Սեբաստացինները Սուրբ Աննա եկեղեցուց Ազնավուրյան տողեր ընթերցելով Աբովյան փողոցով քայլեցին դեպի նրա անունը կրող հրապարակ։ Մենք մեր սիրո հիշատակի պարտքը այդ բացառիկ աշխարհի մարդու, մեծ մարդու բարության մարմնացման մեր այս ձևով մեր սերն ու բոլոր զգացումներ արտահայտեցին։ Հոկտեմբերի 1-ից Երևանի փողոցներում ու հրապարակներում հնչում են հայազգի մեծ արտիստի երգերը։ Մարդիկ անկախ ազգությունից ծաղիկներ են խոնարում, մոմեր վառում, խոստովանության տողեր թողնում։ Շարլ Ազնավուրի հրապարակում Սեբաստացինները շանսոնյեի բանաստեղծությունների թերթեր բաժանեցին մարդկանց և հրապարակը լցվեց Ազնավուրյան շնչով։ Բոլորն էին իրան սիրում, այդ սերը վայելելը, մեծ երջանկությունը, ես ինձ թվում է, որ մենք էլ պետք է երջանիկ լինենք, սովորենք նրանից ինչպես պետք է ապրել։ Մեր նախաձեռնությունը Շարլ Ազնավուրի հիշատակը անմար պահելն էր և դարձյալ կրկին մեկ անգամ ևս վայելել իր ստեղծագործությունները և ապրել իրանով։ Հարգանք և խոնարհում մեծ մաեստրոին և ինչպես վարչապետն այսօր իր գեղեցիկ խոսքում նշեց, աշխարհը մի պահ կանգ առավ։ Սա խոնարհումի երթ էր, որովհետև յուրաքանչյուրն իր մեջ ունի իր Շարլը, իր Ազնավուրին։ Ես այն եզակի փոքրիկներից եմ եղել, ով Ֆրանսիայում Շարլի 80-ամյակին է մասնակցել տարեդարձին, իսկապես դա երջանկություն էր, դա իմ կյանքի ամենալուսավոր ու չկրկնվող պահերից է եղել։ Հոկտեմբերի 6-ը սկսոր է հայտարարված Հայաստանի Հանրապետությունում և Արցախում։ Հայ եկեղեցու բոլոր թեմերում հոգեհանգստյան կարգ կկատարվի, մեծ արվեստագետի աճյունը կամփոփվի Փարիզից 45 կիլոմետր հեռավորությամբ գտնվող գերեզմանատանը։ Լուսինե Բալյան, Վրամ Խանամիրյան, եկեղեցական կյանք։